Տաղավարում բացառիկ հարցազրույցով իմ զրուցակիցն է ավիատոր Հայաստանի Հանրապետության վարչապետի նախկին խորհրդական Հակոբ Ճաղարյանը։ Ինձ փորձում են համատեղել նախորդ իշխանությունների որևէ իշխանության հետ նախորդ։ Նախորդը ուզում եմ հիասթափեցնել բոլորին, ես երբևիցե պետական պաշտոն չեմ զբաղեցրել, երբևիցե ոչ մի պետական կառույցում ներգրաված չեմ եղել, ոչ էլ համագործակցել։ Բոլոր ոլորտներում կատարված հետազոտությունները ունեն նկատողություններ եւ միջազգային կարգավորումներին անհամատեղություններ։ Հայաստանի Հանրապետության ավիացիոն իշխանությունները իրենց պարտականությունները, ինչպես նշված է տվյալ զեկույցում, վերջին 2 տարվա ընթացքում չեն կատարել կամ ոչ պատշաճ են կատարել իրենց վրա դրված պարտականությունները։ Անտեղյակությունն է եղել պատճառը։ Շատ քննարկվեց ձեր եւ Տաթևիկ Ռևազյանի հարաբերությունները։ Ինչ հարաբերությունների մեջ եք եղել։ Ինչպես ես արդեն ասեցի, անձնական հարաբերություններ աշխատանքում իմ համար գոյություն չունեն։ Պարոն Ճաղարյան, դուք ձեր դիմումի համաձայն եք ազատվել վարչապետի խորհրդականի պաշտոնից։ Ինչու՞։ Ես վերջին մի քանի ամիսը չաշխատած աշխատավարձեմ ստացել, որ ես դադարում եմ ընկալել, որ ինչու վարչապետը չէր ընդունում ձեր առաջարկները։ Ես չեմ կարող ասել։ Ազգային անվտանգության ծառայությունը ձեզ կանչել էր, հրավիրել էր զրույցի։ Այո։ Ձեր կինը նաև համապատասխան Facebook-յան գրառում էր արել ընկերներին դիմելով։ Ես նրա հետ այդ թեմայով արդեն ունեցել եմ առանձնազրույց, որովհետև իրականում ես հրավիրվել եմ ազգային անվտանգության ծառայություն խորհրդականի կարգավիճակով, իհարկե կապված իմ զեկույցի հետ։ Ինչպես հասկանում եմ, մոտեցանք հարցազրույցի վերջին, ես այս հարցազրույցին համաձայնվել եմ նախորոք իմ մեջ փոխելով այն ֆորմատը, որ պետական պաշտոնից աշխատանքից ազատված մարդը պետք է գա եւ քննադատի իշխանությունների։ Ես հրաժարվում եմ այդ պարտերից։ Լավատեսական կետ ունեք։ Իհարկե, մենք միշտ ունենք լավատեսական կետ, ընդ որում ես այս կետերը առաջարկել եմ իմ ղեկավարին։